դեռևս երբ որ պատերազմը նոր էր սկսել, ես արդեն ասում էի, որ Ադրբեջանի եւ Թուրքիայի նպատակն է ոչ միայն հարձակվել եւ գրավել Արցախը, ցեղասպանության մատնել Արցախի հայությանը, այլ նաեւ նպատակն է թուլացնել Հայաստանի Հանրապետությունը եւ ըստ էության շարունակել այն քաղաքականությունը, ցեղասպանության, որը որդեգրել էին երիտ թուրքերը, շարունակեց Մուստաֆա Քեմալ Աթաթյուրքը եւ հիմա արդեն փորձում է շարունակել Էրդողանը, օգտագործելով Ադրբեջանին։ Այնինչ որ ասեց Ալիևը, դա բազմիցս նա ասել է, դա ըստ էության ադրբեջանական պաշտոնական պատմագրության տեսակետն է, որը վերջին տասնամյակներում ամեն կերպ տարածվում է Ադրբեջանում։ Այդ ոգով են դաստիարակվում ադրբեջանցի երեխաները, ոչ բնակչությունն է ենթարկվում այդ պրոպագանդային, կեղծ պատմագիտական։ Եվ երբ որ նման հայտարարություն հնչում է ռազմական շքերթի ժամանակ երկրի ղեկավարի շուրթերից, դա արդեն դառնում է ակնհայտ ծավալապաշտական, ագրեսիվ քաղաքականության մասին հայտարարում ամբողջ աշխարհի առջև։ Սա իմ մեկնաբանությունն է, որ արվեց, որը կապված է Ալիևի հայտարարությունների հետ։ Ինչ վերաբերում է Էրդողանի հայտարարություններին, ես կարծում եմ այստեղ ամենակարևորը այն է, որ նա հիշատակեց Էնվեր Փաշային։ Էնվեր Փաշան, ինչպես հայտնի է, հայոց ցեղասպանության գլխավոր նախապատրաստողներից եւ կազմակերպիչներից է։ Ըստ էության նա է ղեկավարել զգալի չափով ցեղասպանության ողջ գործընթացը։ Բացի դրանից, Էնվերը հայտնի է նրանով, որ երիտթուրքական ղեկավարության շրջանակում ինքը եղել է պանթյուրքիզմի գաղափարախոսության ամենահետևողական կողմնակիցը։ Եվ հիշատակել է Բաքվում Ադրբեջանում Էնվերի գործնեությունը, Էնվերի անունը նշանակում է, որ Էրդողանը ցույց է տալիս իր բնակչությանը, իր կոմունակիցներին, ադրբեջանցիներին, ոչ թուրքական աշխարհին, ողջ աշխարհին, որ ինքը լի է վճռականությամբ շարունակելու Էնվերի պանթյուրքիստական ծրագրերի իրականացումը։ Եվ երրորդ հանգամանքը կապված Էնվերի հետ։ Ըստ էության Էնվերն էր նախաձեռնել թուրքական բանակի ներխուժումը Հարավային Կովկաս եւ գրավումը Բաքվի, երբ առաջի համաշխարհային պատերազմի վերջին ամիսների ընթացքում այդ բանակը, թուրքական բանակը հասավ մինչև Բաքու։ Եվ ինչն է այստեղ կարևոր, որ այդ բանակի անվանման մեջ կար իսլամական անվանումը, եզրույթը։ Այսինքն Էրդողանը, հիշատակելով Էնվերի անունը, ցույց է տալիս, որ ինքը ունի նաև պանիսլամիստական նկարտումներ։ Այնպես որ սա, ես կասեի, որ շատ եւ շատ խոսուն հայտարարություն էր Էրդողանի կողմից, և վկայում է այն մասին, որ այն ծավալապաշտական քաղաքականությունը, որ հիմա իրականացնում է Թուրքիան, դա իրականացնում է որոշակի գաղափարական հենքի վրա, որի թվում պատկանում է և նեո-օսմանականությունը, և պանթյուրքիզմը, և պանիսլամիզմը։